Ասա, մեր օրենքին դեմ է, որ կայսրին հարկ տանք։ Ինչ ես ասում, տանք թե ոչ։ Ցույց տուր ինձ դրամը։ Հիսուս, խոսի։ Ում պատկերն ու գիրն ունի։ Կայսրին։ Ուրեմն տվեք կայսրին, այն ինչ կայսրինն է։ Իսկ Աստծուն, այն ինչ Աստծունն է։ Սորական հրաշագործի շորջ է։ Դետո, չէ, չպատրես, ձեզ մի բան ասեմ, վիճակ գցենք։ Դիմացիր։
ներիր դրանց այր, չգիտեն ինչ են անում։ Գիրքես, թե հրյաների թագավորն ես։ Ուրիշների փրկել է, թող իրեն էլ փրկի։ Դու ջես Քրիստոսը, քես փրկիր, եւ մեզ ես։ Աստուծ չես վախենում, նա նույն պատիժն է կրում, ինչ մենք, բայց նա ոչ մի վատ բան չի արել։ Հիշիր ինձ Տեր Հիսուս, երբ գաս քո թագավորությամբ։ Խոստանում եմ, դու այսօր դրախտում կլինես ինձ հետ։ Ես եմ հարությունը եւ կյանքը, ինձ հավատացողը եթե մեռնի էլ կապրի, եւ ով ապրում է եւ ինձ է հավատում, չի մեռնի հավիտյան։